Բարև ձեզ։ Բարի երեկո, բասեք։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, հրամնեցեք, խնդրեմ։ Որպես ճարտարապետ, ինչպե՞ս ճարտարապետությունը այս արվեստին ընդմեջ են դիտել գուտակ։ Շատ հետաքրական հարցում է, շնորհակալություն։ Այս ամենը ստեղծված է հայկական արմատներից քաղված գոթողները, ճարտարապետություն է, մանրանկարչություն է, խաչքարեր է եւ այլն եւ այլն, եւ մենք անոնք կառնենք եւ նոր ցեվով կփորձենք ներկայացնել 21-րդ դարու լեզվի մեջ։ Քույները շատ անգամ քաղենք հայկական մանրանկարչությունները եւ վերջը համագարկիչի եւ ցերքի աշխատանքներու միջոցով իրենց կստեղծենք այս արվեստի աշխատանքները, նույն փանը գնենք ճարտարապետության մեջ, գառնենք մեր անցյալի ճարտարապետության, հատկապես եկեղեցիներու խաչքարերը, զարդանաշխեր կվերամշակենք եւ այդ կներկայացնենք որպես արդյական ճարտարապետության մասնիկը։ Իմ հետաքրքրությունս որպես ճարտարապետ միացուլել է արդյական ճարտարապետությունը եւ հայկական ճարտարապետությունը եւ ներկայացնել այն 21-րդ դարու ճարտարապետության ոլորտի մեջ։ Ձեր արվեստի մեջ կգարտանք նարեգացի են աղոթքներ։ Ինչու նարեգացի։ Գիտեք ինչու, որովհետև ինչպես ասի, մենք կառնենք հայկական գոթողներեն եւ անոնք կվերամշակենք արվեստի որպես արվեստի մասնիկներ։ Նարեգացին, ինչպես ասի, հայկական գոթողներեն մեկն է եւ անշուշտ մեր քրականության գլխավոր գրություններեն մեկը։ Ուրեմն մենք հաճախ կգործածենք մեր արվեստին մեջ, հատկապես որովհետև նույնպես կմաս կգազմե մեր ավանդույթին։ Մենք հաճախ կպատմենք մեր օդար այցելուներուն, որոնք կուքան մեզ եւ գսեն կպատմենք, որ նարեգի քիրքը կնվիրենք մադունգի կամ մեկը որ մանուկը երբ որ գծնվի որպես պաշտպանում եւ որպես առողջություն, եւ այն գթրվի բարձինդակ կամ անգողինին կովը։ Այս նույն ավանդույթն է, որ մենք առած ենք եւ կգործածենք մեր արվեստի աշխատանքներուն մեջ։ Ուրեմն այս գործերուն մեջ, ինչպես կտեսնեք, հաջող կտեսնեք մադյան ողբերգությունը, մասնիկներ եւ անոնք գթարնան ընդհանուր արվեստին մեկ գլխավոր մասը։ Քույները հաջող կառնենք հայկական մանրանկարչությունները, նույնպես զարդանաշխերը կառնված են մանրանկարչությունները, խաչքարները եւ այլն եւ այլն, եւ այսպեսով կստեղծենք մեր նոր արվեստի աշխատանքները։ Ձեր հաստատությունը անվանած եք Արդյան։ Ինչ կնշանակե եւ ինչու։ Արդյան փարը քրափարի եկող փարմն է, արդիական փարին քրափար արմատն է, եւ այս փարը մենք օգտագործեցինք որպես ընկերության անունը, որովհետեւ քաղափարը եւ անունը իրար հետ շատ լավ համընկնին։ Այսինքն մենք կերտանք մեր անցյալեն կքաղենք մասնիկներ եւ այդ կփերենք եւ
կվերածենք արթիական արվեստի կամ ճարտարապետության մասնիկը։ Այս է ամբողջ քաղաքը, ուրեմն արթիան բառնալ ճիշտ այդ կներկայացնի իր ամբողջական իմաստով։ Երբ ստեղծվեցավ արթիանը եւ ինչ նպատակով։ Ուրեմն արդյանը ստեղծված է 2015 թվականի սկիզբը, երբ որ ցեղասպանության 100-երորդ ամյակներ։ Ես այդ ժամանակ Թումոյի մեջ Թասկուդայի եւ մեր առաջին քայլը ցուցահանդեսը պատրաստել էր, որ կոչվեր մեր բահը ժամանակի մեջ եւ չնայած որ ես կուկամ ցեղասպանության վերաբրողներու ընտանիքի երկու կողմը, սա թե մայրիկիս թե հայրիկիս կողմը, իմ որոշումով ես քանի ես աշխատեի 40 երիտասարդ աշակերտներու հետ, որոշեցինք փոխանակի հետ նայել եւ ողբալ մեր այդ ողբալի պատմության մեկ մասնիկը նայել առաջ եւ ասել, որ 100 տարի հետո մենք կարող ենք առնել մեր անցյալեն, մեր արմատներեն խաղված կոթողները, բայց նոր տեխնոլոգիով եւ նոր քաղաքապարներով ներգրավել մեր մշակույթը ամփոփողի նոր ձևով եւ ստեղծեցինք Թումոյի այդ ցուցահանդեսը, որ ինչպես ասի գոչվել մեր բահի ժամանակի մեջ։ Ստեղծեցինք մոտավորապես 124 գործ, 100 աշխատանքը, որ թրված էր հարթագին եւ կներգրավեր մեր անցյալը, մեր արմատները եւ 24 մեծ աշխատանքներ, որոնք բաթի վրա էին եւ հսկայական աշխատանքներու մասնիկ էին կներկայացնեին երիտասարդներու մտքի թրիչկը։ Այսպեսով սկսավ արդյանը։ Վերջին մի քանի տարիներու ընթացքին ինչ եւ քանի ցուցահանդեսներ կազմակերպած եք։ Ուրեմն առաջին ցուցահանդեսեն հետո ցեղասպանության նվիրված մեր երկրորդ ցուցահանդեսը նվիրված էր Նարեկացի եւ Մխիթար Հերացի, ուրեմն քաղաքապարը այն էր, որ Նարեկացին իր բարերով կփորձե բուժել հոգին, իսկ Հերացին, Մխիթար Հերացին իր փույսերով կփորձե բուժել մարմինը։ Ուրեմն այս երկու քաղաքապարներու համատրումներ։ Այս ցուցահանդեսը դեղի ունեցավ Քաֆեժյան արվեստի կենտրոնը, Քաֆեժյան մյուզեումի մեջ, եւ նույնպես ստեղծված էր իմ եւ իմ աշակերտներու համակորզակցությամբ, ուրեմն նորեն site specific installation մներ, որ ստեղծված է նորեն արածեինք մադյան ողբերգությունը քրություններ եւ վերցուցած էինք խաչքարներու կառույցը, բայց անոնք ստեղծված էր ամփոփովին նոր ձևով։ Մյուս պատը թիմացի պատի վրա կախված էր Մխիթար Հերացի փույսերով ստեղծված արվեստի աշխատանքներ, որում դակը ես եւ իմ աշակերտներս ցերկով գրած էինք մադյան ողբերգությունը մասնիկներ։ Այլ ցուցահանդեսներ կազմակերպած եք վերջին մի քանի տարվան ընթացքին։ Այո, մի քանի հատ, մեկ հատ տեղի ունեցավ Լոս Անջելեսի մեջ, Թուֆենկյան գալերիի մեջ, ուրիշ մի տեղի ունեցավ Նյու Յորքի մեջ, որը Փարեգորձականի 100-ամյակին նվիրված, որտեղ մենք միևնույն ժամանակ PEM դասավորված էր, այստեղ ունեցավ 2 տարի առաջ, ատկեզատ ցուցահանդեսներ հրաձենք նույնպես Հայաստանի տարբեր շրջաններու մեջ, ինչպես օրինակ Դիլիջանի UWC թբրոցի մեջ։ Ուրեմն շարունակապար կուզենք այս ցուցահանդեսները անել։ Մեր հաջորդ աշխատանքը պիտի լինի եկեղեցիներու, խոնարհված եկեղեցիներու մեջ ցուցահանդեսներ, installation-ներ անել, որոնք ուշադրություն կգրավեն այն եկեղեցիները, որոնք այսօր հաճախ կկոչվին փլատակ, չնայած ինձ համար հրաշալի աշխատանքներ են, հրաշալի կառույցներ են եւ ինձ համար անոնք ապրող եւ շնչող կառույցներ են։ Ուրեմն անոնց ավելի ուշադրություն գրավելու համար եւ ասեսելու համար, որ այսօք պարզապես փլատակներ չեն, մենք իրենց նորովի մեր Նարեկացի աղոթների աշխատանքներով կդանին քորի եւ այնտեղ իրենց կներկայացնենք կոր նոր ձևով։ Արտյանը այսօր ունի խանութ, որ գվաճարե արվեստի գործերը եւ այլ իրեր, որոնց մասին իդ կգանցրադառնանք։ Արդյոք այս արվեստի գործերը մատչելի է Հայաստան բնակող ժողովրդին համար։
Մենք կփորձենք որչապ որ կարելի է մաչելի ենել, այո, ասոնք վաճարելի են, կվաճարվին անոնք, և շատ ուրախ ենք, որ թե Հայաստան, Հայաստանի մեջ, թե Սպյուրքեն և թե Օդարներ կքնահատեն այս բոլորը, և թե մեր խանութեն, թե մեր գալերիեն հաճախկուքան և իրենց տան համար, իրենց գրասենյակի համար, կուքան և մեզ մեզ կքնեն այս արվեստի աշխատանքները։ Այո, այս բոլորը կստեղծվի Հայաստանի մեջ աշխատանք ստեղծելու համար։ Ուրեմն այս գրասենյակի նպատակը աշխատել էր իմ երիտասարդ աշակերտներու հետ և ստեղծել այս ընկերությունը այս բոլոր աշխատանքներով։ Ուրեմն աշխատանքներու մեկ մասը տեղի ունեցած իմ աշակերտներու հետ միատեղ աշխատանքի արդյունք է։ Շատ ուրախ ենք, որ այս կքաչալերվի, կքնահատվի, և այդ քնահատանքը մեզի առիթ կտա նորը ստեղծելու և զարգացնելու այս արվեստը։ Այս աշխատանքը օրինակ կկոչվի Homage to Manuscript, ենք անգլերենով նվիրված է մանրանկարչություններու, և մենք քաղած ենք տարբեր մանրանկարչությունները, մասնիկներ, շատերը Քանսասարի մատենաթարանեն են, ուրիշները տարբեր դեղերը, բայց կխորհրդանշեն հայկական մանրանկարչություններու այդ հսկայական ավանդույթը։ Փարերը առնված են մանյալ ողբերգությունը, և փորձած ենք միախառնել այս բոլորը և ներկայացնել հարգանքը այդ թարերու արդատությունը, որ հայ ժողովուրդը հրած է։ Մանրանկարչությունը մեր ավանդության գլխավոր արվեստներեն մեկն է, և մենք կուզենք ադիկա ներկայացնել, եթե համեստորեն գրնամսել 21-րդ դարու ցեւի մեջ, 21-րդ դարու լեզվով, այս է մեր փորձը այս աշխատանքին։ Սրտիս ողբաց այն հարաչանքների աղաղակ նրա, դեպ երկինքն ի վեր կեզ եմ ընծայում գաղտնատես Աստված, և իմ սասանյալ հոգու իղձերի պտուղն այրվող, անձը ստոչորող թախտության հրի վերա դնելով, կամքիս բուրվարով առաքում եմ քեզ։ Նայիր, ով գտած, հոտոտիր դու այն առավել սիրով, քան պատարակը բոլորանվեր մատուցված ծխով ամենա առատ, ընդունիր այս պարզ ու սեղմ խոսքերից շարադրանքը դու հաճությամբ հոժար և ոչ բարգ։ Ճարտարապետութեն է, արվեստ, արվեստեն, նարեգացի, նարեգացի են, գնոջական վիզագաբեր։ Ինչպես հասակոս։ Գիտեք, ինձ համար արդատությունը շատ կարևոր մասնիկ էր, ինչպես ասի ինձ հետաքրքրեր Հայաստանի մեջ աշխատադեղեր ստեղծելը։ Ուրեմն մենք փամը պետք ունեինք ստեղծել իմ աշակերտներուս հետ, և այս շատ բնական զարգացում էր։ Ուրեմն մենք աշխատանքները, որ ունենք, արվեստի աշխատանքները, մտածեցինք, որ ինչպես կարելի է ասիկա դարձնել գրելի և մոդիկ պահել մեր սրտին, մեր հոգուն։ Այս բոլորը մենք կստեղծենք, որ նարեգացի խոսքը և արվեստի աշխատանքները, որ կստեղծեն, դառնան գրելի և
հայկական արդատրության մեկ մասնիկը։ Ուրեմն ասոնք նույնպես վաճարքի են եւ դստեղծվին նույն այն փոփոխությամբ, որ գերթա արվեստի աշխատանքներու մեջ։ Յուրաքանչյուրը գդարբերի ինչ կխորհրդանշեն։ Ուրեմն ամեն մեկ ունի իրենց պատմությունը եւ այդ պատմությունները կպատմեն դարբեր փաներու մեջ մասին։ Ուրեմն այս մեկը նվիրված է հայոց պատմության եւ ինչու հայ ժողովուրդը մնացած է հայ։ Նախ ասեմ, որ ASCII-ը 100% աշխատանք մնա մեդաքսի վրա ստեղծված երեք տարբեր փաներն են, որոնք հայ ժողովուրդը պահած է հայ մեր լեզուն, որը մեր IP փույնով կներկայացվի ճարտարապետական հատակակիցը, որ Էջմիածինի հատակակիցն է եւ կխորհրդանշեն մեր գրոնքը եւ ասեղնախորհրդությունը մեկ մասնիկ հայկական, որը կխորհրդանշեն մեր մշակույթը։ Այս դարբերակ ինչ կխորհրդանշել։ Այս աշխատանքը նվիրված է նույնպես մանրակրթության մասնիկի մը։ Ուրեմն այս աշխատանքի մեջ նույնպես ունենք մանրանկարչությունները մասնիկ, այստեղ հայկական առյուծն է, որ հաջող կգտնվին մեր մանրանկարչություններու եւ ճարտարապետության մեջ։ Ինչ տեսակի արդատություններ ունիք։ Ուրեմն մեդաքսեզատ մենք նույնպես ունենք փուրթե, քաշմիր թաչե եւ վիսկոսե արդատություն, որոնք կգործածվին դարբա բոլոր շրջաններու եղանակներու համար։ Հատկեզած ստեղծած են զարդեղեններ եւ ջեմապակի եւ կրիստալ աբրանքներ եւ որոնք կգործածվին սեղանի սպասքի համար։ Շնորհակալություն Վասկեն այս առիթին համար, գուսակ որ հարաճիգային նորություններով դարձյալ կհանդիպին քեզի հետ։ Ես շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ եկաք, դարձյալ հրամեցեք մեր մոտ։